Եթե եղանակը լավն է, ապա մենք կապսում ենք։ Շաբաթ առավոտ նստեցինք ու սլացանք դեպի մեր կալվածքներ։ Մեքենայից իջնելիս Հայկն արդեն պատրաստ էր ոյաժների։ Առաջին անգամ էր ոտաբոբիկ քայլում խոտերի վրայով ու կարծես նրա դուրը դա շատ եկավ։ Հետո եղանակը փչացավ։ Ամեն եղանակ ունի իր գեղեցկությունը։ Աննկարագրելի է, երբ անձրևի ժամանակ արևն է դուրս գալիս եւ իր շողերով զարդարում շուրջ բոլորը։ Ու չնայած գեղեցիկ ծիածանին, Հայկի ուշք ու միտքը կոտրված սայլակն էր։ Երեկոն նույնպես հիասքանչ էր մեր վերանդայում։ Շնագայլերի հետ։ Շուտ քնեցինք, շուտ արթնացանք, առավոտ 5-ին Գորն արդեն արթուն էր։ Մի քանի րոպե անց արթնացավ նաև Հայկը եւ իհարկե դուրս ուզեց։ Մի բաժակ սուրճից հետո հեր ու տղա գնացին արդեն ավանդույթ դարձած շրջայցի մեր տարածքով։ Կապսի փոկոն, ուր կերտաս։ Աջես ծառ, Հայկ։ Հետո հասցրեցինք միասին նախաճաշել ու եղանակը նորից կտրուկ փոխվեց։ Տաքուկ տնկից հետևեցինք հորդառատ անձրևին, սպասեցինք կտրվի եւ ուղևորվեցինք պապիկի ծնունդը նշելու։ Ահա այսպես են անցնում մեր շաբաթ կիրակիները Project Կապսում։